Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Փափակն է, միշտ ասել եմ եւ չեմ թաքցնելու, որ ես աշխարից մեկնելու լինենք, մեկնեն օրտնված, ոչ թե նզոված։ Ի վերջո այդ օրը գալու է։ Ինչ կերպով, ինչ ձևով, չգիտեմ, բայց այդպես է լինելու եւ շատ հստակ եմ ես համար։ Ինձ առիթով ես առաջին անգամն է, որ հրապարակային կասեմ, բայց ուր հետ ես գործակցել, աշխատակցել եմ ես տարիների ընթացքում, ես կվկայեմ, որ չեմ չափազանցում։ Ընդհանրապես սովորությունը, որ այդ կոչումի մեջ, ծննդյանդ կոչումի մեջ, որի մեջ դու որևէ ջանք չունես, քո ծնողներն են եւ Աստծո կամքը, ինքը ծնունդը ինքնին ենթադրում է մարդկային հարաբերություններ ուրիշների հետ, քեզ նման մարդկանց հետ, Աստծու մյուս ստեղծագործությունների հետ, առաջակործության մեջ։ Եվ այդ ճանապարհի մեջ մենք եւ սխալվում ենք, եւ մեղք ենք գործում, ամեն ինչ անում ենք, եւ ես սովորությունն եմ այս օրը, ծննդյան օրը, ներողություն հայցել բոլոր նրանցից, ում հետ գոնե մի անգամ բարև եմ տվել, եւ որևէ ձեւով, որևէ կերպով ակամա կամ կամա վիրավորել, նեղացրել կամ սխալվել։ Այնպես որ ես էլ հրապարակային մասը բոլորից եւ բոլորից իմ խոնարհ ներողություններն եմ հայցում, շատ օրհնել եմ։ Ամեն ես գրիչը տեսնում եք, նոր եմ նվեր ստացել որպես կաշարկ։ Կաշառատուի անունը չեմ ասել, բայց գույնն է հետաքրքիր։ Այսօր մենք խոսում էինք շարժման գույնի մասին եւ նախախնամությամբ ես գրիչը տրվեց մեզ։ Ուրեմն մեր շարժումը մանուշակագույնն է, եւ հոգեոր եւ ֆիզիկական իր արտահայտությամբ։ Շատ շուտով հուսամոր մեր ամբողջ աշխատախումբը, մեր զորքը այդ գործը կիրականացնի եւ բոլորը մանուշակագույն կլինենք, աստվածամոր գույնն է առաջին, հաղթանակի գույնը, մաքրության գույնը եւ ճանապարից ետ չկանգնելու գույնը։ Այս գրիչը առաջին, տեսակ, այսօր խոսում ենք երեկա, լիցե արդուն ես, դնեմ այստեղ գրիչը, Էրիկ, տեսար, ուզեցի կեղավ, մենք ինչ ուզել ենք ես ժամանակում եղել է, Էրեկ օրինակ, ասեցի, կիրանց պտի գնամ, եղավ, անկախ մեր կամքից, հրեշտակի թևերով, երեկվա մասին կխոսենք, դեր շատ եմ ուզում էստեղ լեցուն մեր ժողովրդից ներկայացուցիչներ կան, նայում եմ դեմքներին եւ շատ ուժեղ եմ զգում, որովհետեւ անխոնջ մարդիկ են, անխոնջ, բոլորդ եք այդպիսին, բայց երեկվա այդ իրականության մեջ շատ կուզեի, որ շատ մարդ լիներ, որպեսզի այդ վկայությունը ունենար, իրապես վկայություն, շատ գեղեցիկ վկայություն, բայց այդ ու անդրս, նախ ուզում եմ բոլոր այցելուներին, բոլորին, ովքեր երեկ եկել էին, այնտեղ էին գտնվում, մեր սերն ու գնահատանքը հայտնել այդ մեծ աջակցության համար, ինչպես նաև քիչ հետո տղաները ստեղ կներկայանան, որոնց անհիմն ուղղակի ծեծելով ոմանց շատ ծանր հարվածներ հասցնելու, անհիմն երևի բարկացել էին, որ ես հրեշտակի թևով հայտնվել էի Կիրանցում։ Խնդիր էին դրել, որ ես չպիտի գնամ Կիրանց, եւ երևի մեր ընկերներն են մեզ, բայց այդպես պատահեց։